Կարենիս հետ որոշել ենք շարունակել այցելել կարիքավոր ընտանիքների։ Մեր նպատակն է մի փոքր ուրախացնել նրանց։ Շնորհավորում ենք քեզ, այս հեռախոսը, այս իրա պարագաները։ Էս էլ քեզի, որ Սուրիկի հեռախոսով երգեր լսես։ Вот это կտրել Այ ջան, մենք այցելել ենք, իմանալով քո խնդիրը, ուզեցել ենք մի փոքր աջակցություն բերենք, մի փոքր քո հոգսը ձմեռ օրով, մի փոքր կարանանք մեղմենք։ Ուզում ենք, որ տրամադրություն բարձր պահես, իմանաս, որ դու մենակ չես։ Ընկել եք, չէ՞, մեկ անգամ։ Տղայովս 7 ամսական երկրորդի առաջին եղել։ Աստված հետ սաղը, ինչ բան չի եղել։ Լավ ա լինելու ամեն ինչ, հուսայցում եմ։ Մերսի։ Մերսի շատ։ Դե լավ օր։ Խոսանք։ Մենք փորձենք Մենք մեր հնարավորության չափով ենք անում, անկեղծ ասած։ Այս ամեն ինչը սկսվեց Հայկի նախաձեռնությամբ, որ պարգևաճառ ստացավ, մենք սկսեցինք այդ ամեն ինչը ոնց որ սրանից առաջ բաժանել մարդկանց, որոշեցինք շարունակել, արդեն շարունակել, շարունակել, ու մարդիկ կան մեզ էլ են աջակցում։ Ու մեր համար դա ամենահավես պահն է, որ Փոքր նվեր նոր տարվա, որպեսզի ձեր տարին ավելի լավ սկսեք, ավելի ուրախ սկսեք։ Պետք է իմանաք, երեխեք ջան, որ աշխատանքով ու սովորելով կարաք լավ ապրեք։ Պիտի ամեն ինչ անեք, որ լավ սովորեք, որ ձեր կյանքը ավելի լավ ընթանա, մայրիկին կարողանաք օգնեք իր հոգսերով։ Նրա ու մի փոքր ֆինանսական աջակցություն, ախպեր ջան, որ այս քո տարին սկսելը բարձր տրամադրությունով անես ու կյանքին լավատես աչքերով նայես։ Աստված քեզ առողջություն տա։ Ձեզի բարի ճանապարհ, Աստված պահապան բոլորին, ձեր բոլոր ընտանիքներին, երեխաներին առողջություն։ Սա էլ պուճուրիկ նոր տարվա նվեր, որպեսզի ձեր կարիքները կարողանաք ավելի լավ հոգալ։ Մի քանի երեխա եք խնամում։ 6։ Միայնակ 5 անչափահասի պահում եք։ Լավ նորով։ Արի քոնն բացեմ։ Էս էս յա քոնս։ Էս քոնս։ Արի։